դառնանք հիստերիկ աստանաշեն հասկացան նյարդային անալ է իրատեղը բարկանալ է իրատեղը էմոցիաներով գնալ է իրայտ բայց հիստերիկություն չի կարելի անել ծայրեղություն ծայրանեղություն գրում են ասում բանա զովաստների ծնողներ կան որ դեմ են զովաստների ծնողներ կան որ պահանջում են պահանջում են ընդհանրապես եկեք զովաստների թեման մի շարկեք գործ չունեք դրա հետ Դրանք գործ չունեք։ Մեկ մեկը ինձ կարա ասի Հայաստանի Հանրապետությունը ասելով ինչ Հայաստանում։ Եթե մի բանը պետություն է, դա ունի իր յուրատեսակ անկախությունը ուրեմն, չէ՞, թե ինքը պետություն չի, ինքա, չէ՞, ինչ ասես կարա լինի բացի պետությունից, ճիշտ է։ Ճիշտ է թե չէ։ Հիմա ասեմ, այդ պետության համար Զովեցին այդ տղերքը, ճիշտ է։ Էդ էլ է ճիշտ։ Մեր թշնամին գիտի, որ մենք չոքել ենք, ճիշտ է։ Ճիշտ է։ Մենք դրել ենք սրտը փրթում ենք, այն քոր դանակով իրար ենք փրթում հոգեբանորեն։ Ճիշտ է։ Ճիշտ է։ Հիմա ինձ ասեք հաջորդ քայլը։ Դուք եք դուք ասեք ո՞նց ասեք ես տենց կանեմ ում ասացի հետ մեծամասնությունը համաձայնվի ես իր կողմից եմ ասեք ընդհանրապես այդ երկու կոմբինացիա ունեցող խաղերից եկեք հեռու խաղանք եկեք մի քիչ լայն նայենք ցեղասպանության տարիներին անգամ պսակադրության արարողությունն է եղել Ու շատ դեպքերում եղել է դիտավորյալ։ Թե դե մեր պապու պապերն են, մեր բալեկը չեն, բայց իրանք էլ իրենց մոր բալեկն էին։ Եկեք մենք հասկանանք, էլ մենք ով ենք, ինչ ենք, մենք խոսում ասում ենք թուրքեր, բան ադրբեջանցիք ունեն, չունեն 100 տարվա պատմություն ունեն։ Լավ, բա 100 ամյա պատմությունը 5000 ամյա պատմությունից ինչո՞վ է տարբերվում, կարենք իմանանք։ Կարող եմ իր պապերի նիստուկացը հաշվի առնելով այդ ավանդույթներին հետևելով, թե դա կապ չունի։ Ո՞նց ենք ընկալում, ո՞նց ենք ըմբռնում աշխարհը ընդհանրապես։ Հիմա ես օրինակ բերեմ աշխարհի ամենագերտերության օրինակը։ Համարյա 300 տարի Ամերիկայի Միացյալ Նահանգները բանալ նշում է դե յուրը իր անկախությունը։ Դե ֆակտո ընդամենը 30 տարի է անկախը։ Գոնե կուրսի Յանի մանկախ է եղել թղթերով 250 տարի, բայց մեկը եղել է Անգլիայի կամակատարը, էլի։ Հետո չգիտի։ Լավ, կարող եմ մի քանի տարի խառնեմ, հստակ, բայց միտքը այդ է։ Որ երկրի օրինակը բերեմ աշխարհում, որը անկախություն վաստակելու համար այդ օրվանից մինչև այսօր 21-րդ դարում արյուն չի տապում։ Որ մեկի օրինակը բերեմ Ուրեմն աշխարհում պետք չլինեն, հա? Ասենք ո՞նց ենք նայում մենք, ասենք հասկանանք մի հատ, որտեղ էսի արդեն հիվանդության է վերածվում։ Այդ նույն կայքերը ուղղել վերցրին, գիղագիղ տոնակատարություն։ Այդ նույն կայքերը վերցրին, շիշին դժգույն քաղաք, այդ են հասկացել, իրանց ուղեղը այդքան է։ Այդ են ուղեղներն են, ովքեր ասում են, Նիկոլե Հեստոր ընտանիքի թռավ, ու եթե կհիշեք, գնացել էին աեροպորտ, եսի միշտ մեծ սամալյոտ էին կանգնացնում։ Յանին որի մեջ Նիկոլն ընտանիքի հետ ու թռում է։ Գիշեր թե չէ։ Այդ նույն կայքերը այսօր գրել են գունագեղ տոնակատարություն։ Որքե՞ք մեքիչ ուրիշ ձև նայենք։ Կամ առաջադրանք եմ ասում հստակ։ Եկեք ներենք դրսերով ֆրանկով մուզիկա դնի տպենք։ Քելենդե Չէ, ոնց տունը նստած այն մեկը ասել է, այն մեկը ասել է, հինգը տեղ տեսել է, դե բնականաբար սոցցանցերը բացվում, սա այդ չատլախների կայքերն են։ Տեսել է, ինքն էլ անցել է այդ ազդեցության տակ։ Հիմա ասես արի դե իշտենք ով բարձր մուզիկա միացնի, տփենք առատ է գեհենի։ Մինչև մի կոնդում, մինչև ժամը գիշերվա 1-2-ը Անից են զարրացնում մուզիկաները, միլիցիա էլ էս կանչում, արդեն չեն էլ գալիս։ Բայց քելը գնանք ասենք։
պետի ոչ մեկի հետ կապ չունի, թե կոնդից երբեք ոչ ոք չի զոհվել։ Արա մի քիչ ցավները տանեմ, չի կարելի, տենց չի կարելի։ Ասենք ո՞նց եք կարծում, կառավարությունը մոռացել է, որ մի տարի առաջ պատերազմը պարտվել, դրա համար իրանք կիճաբնացել սպորտ են, չենք էդի ասենք իրանք մոռացել են, հա, ըստ մեզ բոլորիս։ Եկեք մի հատ տեսնենք ինչը, որ անկախության 30-ամյա տարելիս դա պիտի նշվի, աշխարհում մնա մի հատ, հայ, դա պիտի նշվի։ Ու կակրաս այս ամեն ինչի մասին խոսում են նրանք, ովքեր, ես չեմ խոսում անձերից, անձերը կարող են տրվել ամենատարբեր այդ հոգեբանական էքսպերիմենտներին, ես խոսում եմ խմբերից, ովքեր աշխատում են դրա վրա, ես կոնկրետ այդ խմբերից եմ խոսում, ու կակրաս հենց այդ խմբերն են աշխատում սաղիս վրա, ու եթե ես ես ինձ ասեմ, 30-ամյա տարելիցը չնշվի, գիտեք ինչ են տարածելու, ուզում եք ասեմ, բարդ բան չի գուշակել է, այնքան պրիմիտիվ են իրենք, եթե չի նշվելու Ալիևը այնտեղից մի հատ բան, ասելու իրենք, էդի տարածելու են, անկախ ամեն ինչից, էդ նենք այքերը, ովքեր ձեզ հիմա ասում են, էս ինչ ա տեղի ունենում, էդ նենք այքերը, ես ասում եմ, համարյա մի տարիա, ինչ ասել են, այսպես հատիկ-հատիկ մի ամբողջ մի տարին բացեք իրանց գցած, երկու ժամ մեկ մի բան գցում են, պատկերացեք մի տարի 365 օր 24 ժամ ունի օրը, երկու ժամը մեկ, այսինքն 12 այդ 365, համարյա 5000 հայտարարություն եք տենալու ամեն կայքի մեջ, 5000-ից ոչ մեկ իրական փաստերով իրական թեմա չի լինելու, ու ես նույն ազգությունը, ես նույն մեր բոլորիս ազգությունը, հանրությունը քննադատում էր Արծունին Հովհաննեսյան, քիչ էր մնում խաչ էին, ուղիղ մեկ տարի առաջ, եկեք մենք դրնային գտել, էլի, դե այդպես եթե այդ մի տարին տենց իսկապես ամեն ինչ լավ հիշում ենք, եկեք մենք պատրաստ էին խաչ էին արդեն, առանց լսելու մարդուն, առանց իրա գործը ընկալելու, ու էսի այդ նույն սայտնա գցե, որ Արծունը մեզ խաբեց, հետո գալիս է Նիկոլը փախնում է, հետո ես իմ մասին, ոնց իմ մասին խոսեմ, գնել Սարգսյանին տալիս է, էսի մեն երևակայության թռիչքա, սենց բան չկա, ԳՇՊ-ն մորը սարև ինձ, ու մարդիկ կային ամենավատը էտա, որ մտածում էին, որ կարա մի հատ սովորական մարդ գնա ԳՇՊ, ու տակը կոմենտներն էին նայում այդ պահին այդ հայտարարությունը, այ տենց դերասանները ինչ գիտեմ